Կամերային երաժշտության տանը պարգևատրման արարողությամբ մեկնարկեց սոցիալական աշխատողի օրվան նվիրված միջոցառումը։ Աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունը մեկ հարկի տակ էր հավաքել տարբեր գերատեսչությունների, հասարակական կազմակերպությունների սոցաշխատողներին, շնորհավորելու մասնագիտական տոնի առիթով։ Այս մարդիկ այն մարդիկ են ըստ էության, որ սոցիալական պաշտպանության ոլորտում առօրյա դաշտային աշխատանք են անում, այսպես ասած, առօրյա ճակատին կանգնած են եւ խնդիրների, դժվարին իրավիճակների մեջ հայտնվում են, որպեսզի այդ նույն դժվարին իրավիճակներում գտնվող անձանց ընտանիքներին ձեռքից բռնեն, ուղեկցեն, օգնեն, աջակցեն դուրս գալու դժվարին իրավիճակից։ Նախարարությունն ավելի վաղ հանձնաժողով էր կազմել ընտրելու լավագույն սոցաշխատողներին։ Ճգնաժամային պայմաններում առանձնահատուկ ներդրում ունեցած աշխատակիցներին նախարարը պարգևատրեց հուշամեդալով և պատվոգրով։ Այսօր Երևան համայնքը ունի ձևավորված և ներդրված նոր սոցիալական պաշտպանության համակարգ, և հենց այդ պաշտպանության նոր համակարգն էր, որը որ կարողացավ իր արդյունավետ աշխատանքի միջոցով դուրս գալ այդ խնդիրների միջից։ Հայաստանում սոցիալական աշխատողի ինստիտուտը ներդրվել է Սպիտակի երկրաշարժից հետո։ Փոխնախարարն ընդգծում է պատերազմական, հետպատերազմական և համավարակի պայմաններում տարբեր կառույցների սոցաշխատողներ ապացուցել են, որ մեծ նվիրումով են կատարում իրենց վերապահված բարձր աշխատանքը։ Մենք որպես սոցիալական երկիր ուրախ ենք, որ կարող ենք ասել գոյություն ունի սոցիալական աշխատանքի ինստիտուտը Հայաստանում։ Մեր նախարարությունը որպես լիազոր մարմին պարտավոր է և իր բոլոր բարեփոխումներում կարևորություն է տալիս սոցիալական աշխատանքի ինստիտուտի զարգացմանը։ Ժամակոչյանի խոսքով բարեփոխումներն այս ոլորտում շարունակական են լինելու նաև եկող տարվա ընթացքում։ Սոցիալական աշխատողի տոնը մեր երկրում նշվում է 2009 թվականից։ Էլեն Սարգսյան, Հովհաննես Քյուրքչյան, Լուրեր։